Շնորհակալ եմ։ Այսինքն, այն եմ ասում, ձեր գյուղում Սաֆարով ազգանունով Ինչ թուրք, ո՞վ ա թուրքի մասին։ Ասում է թուրքերի մոտ 300 ասում, գլուխը պատին ա։ 300 հազար, Գլուխը պատին։ 300 հազար Գլուխը պատին ա։ Գնայք, գնայք։ Անդի քիչ բացեք էլի։ Բայց ժողովուրդը ընդհանուր կիսում է, թե կա։ Давай։ Ապելը մի բրդել։ Ջան, այստեղ կանգնեք, հեսա գալիս է կմոտենա։ Կես կայլ հետ։ Սա ջան, դու կես կայլ հետ։ Մենք 2014 միլիարդ դրամի աջակցություն ենք տվել խաղաղագործում, 14 միլիարդ դրամ։ Աուդիտ ստեղծել է կառավարության կողմից, որ այն բացի ինչքան եկամուտ ա ստանում, գինը որտեղ ինչքան եկամուտ, ամեն ինչ արտասահմանից է։ Գինու սորտեր, թե կոնյակ։ Երկուսից էլ ունենք։ Դե հիմի պետք է գինու սորտերը զարգացնենք, որովհետև գինու սորտերը ավելի թանկ են։ Այո։ Պետք է աջակցենք, բա տեսեք, բայց որովհետև կոնյակի սորտերը արդեն այդ գնին չեն տրվում։ Թող, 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 ես Բայց ուժերից բերեցիք ինձ այստեղ առաջին եկա։ Դե 65 տարվա։ 65 աշխատում եք։ Չէ, չէ, բան չունեմ ասելու, բայց 65 պլյուսի մեկ էլ մինչև 10 էլ աշխատում։ Չէ, դե այդ արդեն պետպատվերը միասնական սոցիալական ծառայությունը պետք է գնահատի ընտանիքի վիճակը և ըստ այդ։ Բայց խնդրում մի Միացած չի, դե։ Ես խնդրեմ կնկարի։ Եղբայր, 200 ունենք սահմանում։ Այսինքն, քանի տարեկան է։ Ատեստավորում անցել է։ Թող աշխատավարձ։ Հիմա մենք հիպոթեկի աջակցության ծրագիր ունենք, իրանք ընտանիք է ասել։ Հող է ստացել, լավ է, դուք տվեք, թող Եղբայր, դուք քանի տարեկան։ Իրանք էլ պապայի տղեկ չեն, իրանք հասուն մարդիկ են, թող իրանք իրանց հարցերով զբաղվեն, հերիք ա, գաք ասեք 30 տարեկան տղա ունեն, պիտի 30 տարեկան տղու համար ինքը պետք ա, բան։ Բայց ինքը դեռ չի ամուսնացած։ Ինքը ասաց տղա է, ծնող ես եմ, պետք է երկու հոգի եղել, սարքել են բնակարան, տարիքային սահմանափակ չկա։ Ես հողը ձեռք եմ բերել, որ երեք Տվեք, լսեք, 30 տարեկան տղեն երեխա չի, 30 տարեկան տղեն հասուն տղամարդ ա, ինքը պիտի իր Հասկացա, ինքը հասուն տղա է, բայց ինքը ամուսնացած չէ, ծրագիր չէ կազմում։ Թող ամուսնանա, Դե, բայց չի, Մեզ են տվեք։ Բայց ինձ են տվեք, էլի, 10 միլիոնում Բերդավանում տուն չկա, դե ասում եմ։ Չկա 10 միլիոնով տուն Բերդավանում։ Ինչի։ Դե գնայինք ձեր նման դեպքերին, մենք նայում ենք փոքր կազմում։ Միգուցե հնարավոր։ Մենք Այնտեղ երկուսս ենք անհատական հարցերի հանձնաժողով կա, գիտեք, հանձնաժողով կա, որը մենք ասում կոնկրետ դեպքերով։ Կարելի է։ Ուրեմն ես երկուսով երկուսս էլ աշխատում Դավիթ Գևորգյան։ Կարելի է։ Դեմոկրատական։ Մի հատ այդ հանձնաժողովը սոցապի Ղարաբաղից է, էլի։ Նա սոցապի հանձնաժողով։ Գնաց։ Պարոն վարչապետ, նկարվենք էլի։ Ձեր հարցը։ Ուշանում եք։ Փաշինյան ջան, մի հատ նկարվեք։